Mike Baronite, Anker Gnelli, Gary Kapoyan, Jeff Robert Martinosyan. Ողջույն բոլորին, կասկածելի երեկոն է կրկին եթերում, կրկին ունենք հրաշալի հյուրեր, ներկայացնեմ նրանց, եւ այսպես այսօր իմ հյուրն է, ռեժիսոր Գրիգոր Գասպարյան։ Դերասանուհի, հաղորդավարուհի, գեղեցկուհի Նազեն Յովանիսյան։ Ներկայացնեմ իմ հյուրերին, դերասան Հովհաննես Ազոյան։ Հեռուստա և ռադիո վարպետ Ավետ Բարսեղյան։ Ծանոթացնեմ առաջին փուլի կանոններին։ Մասնակիցներն իրենց առջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որ իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որ նրանց հետ կապ չունի, և նրանք տեսնում են այն առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից նրանք պետք է այն ներկայացնեն իբրև իրականություն։ Բարի։ Իսկ մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է ճշտի։ Ստում է մասնակիցը։ Թե ոչ։ Ճիշտ պատասխանը արժի 1 միավոր։ Լավ։ Սկսենք, ինչպես Գարիկը ներկայացրեց, գեղեցկուհի և հաղորդավարուհի Նազենի։ Ես մարդկանց ճանաչում եմ հոտով։ Հոտով։ Ինչ է, սա պատմություն է թե ցանկություն, թե երազան։ Ինչ ասել է ճանաչել։ Անգամ առաջին ծանոթության ժամանակ ես կարող եմ զգալ մարդու բույրը, նրա օծանելիքի բույրը, ենթադրենքա նրանից եկող իր անձնական բույրը, կամ ես կարող եմ մտնել մի տեղ, մի տարածք, որտեղ որևէ մեկը չլինի, բայց ես բույրով զգամ, որ այդտեղ եղել է տվյալ մարդը։ Նազենին շուն է, ստարի։ Ես գիտեմ տարով ինքը շուն է։ Ես կասեի Նազենին շատ շուն է։ Շատ շուն է։ Շատ շուն է։ Ու ես բազմիցս աշխատելով եւ տարբեր բեմահարթակներում, մենք որ մտնում էինք մի տեղ, երբ որ մեզնից առաջ պարային խումբ կար։ Հասկացա՞ր։ Նազենի, իսկ շքափայլը սկսվեց։ Որ հոտ է կառնում, հա մարդ։ Հոտըս հետ կապ չունի։ Լավ, նո։ Մասնատը որն է։ Հոտնա, բայց ես ես ինչ։ Մի հատ գնա, թող հոտով ճանաչի։ Մատ գնա, կսենակ դու ով ես, էլի։ Աստ Նազենի։ Աստ Նազենի։ Այդ դեպքում Նազենին թող հոտ քաշի։ Լավ։ Եվ նկարագրի ինչպիսին եմ ես։ Այո, ճիշտ ասում եք, ասում եք, ճիշտ եմ պատմությունը։ Դու Հերվից, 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 Հերվից։ Հերվից։ Նազենի կարող ես նստել, որովհետև Թամ գարան հոտ։ Թամ չէ, սև գարան։ Այդ ավելի թամ գարան։ Սև գարան հոտ։ Եվ ինչպիսին է նա։ Սկզբից ասա, քանի կիլո է։ Նա շատ երիտասարդ է։ Այդ 8 կիլո, 6 կիլո։ Ըստ հոտի, սիրում է ընտրել երեկոյան։ Սիրում է խմել գինին։ Արաբոցան ընտրել չի կարող, որտեղ առհասարակ։ Բացառիկ, ես ասեմ, բայց իսկապես, եկեք լրջորեն։ Հովհաննեսի հոտա էներգիայից կարող եմ դատել մի բան։ Նա կարող է թվալ ոչ այն առումով մի քիչ թափթփված փնտի, բայց իրականում հատուկ ուշադրություն է դարձնում մաքրությանը, իր անձնական մաքրությանը, եւ շատ հաճախ լվանում է իր մազերը։ Չի դժվար։ Իստովա ստե թուղթ կա գրած, կարդաց։ Իստովա կարդաց։ Թուղթի, թուղթի, ռոբ, թուղթի, շոչի կա, քանի անգամ է լվացել։ Իս մարդը փռացել է։ Ջերին։ Ես հավատում եմ Նազենին։ Ես որ հավատում եի Նազենին, դու։ Ես էլ եմ հավատում, որովհետև շատ ճիշտ նկարագրեց։ Լավ։ Մենք հավատում ենք, որ Նազենին հոտի միջոցով ճանաչում է մարդկանց։ Էսպես։ Դե իհարկե։ Լսենք մեր թիմի առաջին մասակցին։
մի անգամ փոքր տարիքում, դե փոքր տարիքում, թաղման ժամանակ հանգուցյալի նկարը ես էի դիմացի տանում եւ ժողովրդին լրիվ սխալ տեղ տարա։ Իսկ ինչու էր նկարը դու տանում? Ուրիշ երեխա չկար։ Խնդրել էին, որ նկարը մի քիչ ցածր տարվեր եւ Այսինքն բարձրաստիճան չէ, մածը, դա ցածր տան։ Նկարը գետի կսելով տոշել։ Քանի որ բոլորս կռահում ենք իրականում ուր պետքա տարվել այդ նկարը, եկեք հարցնենք իսկ ուր տարար։ Ես տարա լրիվ այլտեղ, որտեղ որ ընդհանրապես նախ մեքենա չկար, որտեղ որ սպասվում էր այդ թաղման թափորը, այսինքն ինչ պետքա գնար, գնացինք երկար ժամանակ մեքենան էինք մանգալիս, որտեղ որ պետքա դնենք այդ նկարը եւ հետեւաբար հանգուցալին եւ ով իսկ դու քո դեմը տեսնում ես երբ որ քայլում ես չէ հենց դրա համար էլ ես սխալ տարա որ մենք հանգուցալի աչքերի վրա ցերկված ծակ էր այդ աչքերով էր նայում հակառակ կողմից ցերկված ծակ է դայերը ռոբլովնի Լավ մարդիկ, ովքեր բոլորը երկար ժամանակ զգում են, որ իրանք շատ ուրախ տեղ են արդեն գնում կամաս-կամաս քեսը, շներ են վազվզում, են բաներից են մարդիկ այսպես իրանք։ Շորերը չի սազում իրանք։ Շորերը չի սազում ու դուք այսպես մտնում եք, ասենք, հանգուցյալ այդ այնտեղ։ Ինչո՞ւ մեկը քեզ չի հուշում, որ Բալի ջան, մի քիչ ցախ, ցախ վերցրու, ցախ։ Քանի որ այդ հանգուցյալը այնպեսի հանգուցյալ էր, որ բոլորին միևնույն էր, նա մահացել է թեվոջ եւ վստահել էին ինձ, որ ես կգնամ, իրանք էլ կգնան, այսինքն դա պետք է արագարվեր։ Նեյտրալ, նեյտրալ հանգուցյալ էր։ Վերջում որտեղ թաղեցիք, հենց որտեղ հասակ։ Չէ, հետևաբար էլի նույն շքաթում։ Մինչև օրս գնում ա։ Ես նկարով եկա նոր, լե բարակա։ Դեր տանում ա թափը։ Հով։ Այո։ Կներես, իսկ դրանից հետո քեզելի կանչել են նկարտա։ Չէ։ Դրամա, քեզ ոչ մի թաղմանը չեմ տեսել։ Կարիերա չստացվեց։ Պատրաստ ենք, ի՞նչ ես կարծում։ Ես կարծում եմ չի եղել Հովանես հետ այս պատմությունը։ Շատ լավ, հազեն ի՞նչ ես կարծում։ Հովանեսի հետ կարող էր պատահած լինել նման պատմություն, մի պարզ պատճառով, որովհետև նա շատ ծրված է մտքերով, եւ եթե իրան ինչ-որ երևույթ հետաքրքիր չի, ինքը չի կենտրոնանում դրա վրա։ Եթե ինչ-որ բանով հետաքրքրված է, շատ է կենտրոնանում, բնական է հանգուցյալի այդ ցակած աչքերով այդ նկարը իրան հետաքրքիր չէ եւ կարող էր եւ մոլորվել։ Շատ լավ, ես նազանի ինտուիցիային եմ վստահում, մենք կարծում ենք, որ այս պատմությունը ճիշտ է։ Ահա։ Ասենք Վարպետին։ Նազենի, բայց դու այնքան ճիշտ բաներ գիտես իմ մասին։ Բա մի հատ գլխից այդ հոտա քաշում ես Վարպետի մանկերացը։ Կասկածի տեղիք եք կտա դա։ Իսկ պատմությունը սուտ է։ Ասենք, չէ, Գարիկից։ Ես Հնդկաստանում հյուրանոցի աշխատողներին խաբել եմ, իբր լուսնորդ եմ։ Որ ինչ ուզենամ գիշերները անեմ։ Իսկ ինչ էիր անում։ Ինչ էր, ինչ։ Տենց ծրագիր կար, գնում էին MP3-ի հետ։ Հա, բայց կարողա դա հաշվի առնելով, որ մեկը այդ կուտը կուտի։ Ահա, այդ մեկը կլինեմ։ Ես։ Չէ, օրինակ դա ասեցի, դա չի բացառում, որ ճիշտ լինի։ Լավ, ո՞նց էիր օրինակ քո այդ ռեալիզացնում դա այդ հնարավորությունը։ Հնդկաստան գործուղման է ես։ Որ ծրագրով։ Դեսպանատունը հնդկական, կազմակերպել էր մի ծրագիր, որ այստեղից շատ մարդիկ էին դիմում, բայց մեր ոլորտի հիմնականում մարդիկ, ովքեր կարող են բոլորը լուսաբանել ինչ-որ բան Հնդկաստանի մասին։ Մենք ինքներս հոգում էինք այնց ախսերը, որ մենք ովքեր։ Մենք ովքեր դիմել էինք այդ ծրագրին։ Հայկական կողմի փոքրիկ հնդկասերները ովքեր են եղել։ Ջիմիներ, փոքրիկ հնդկասեր։ Ես էի Էլի մարտիկ, տարբեր մարտիկ կան։ Հեշտ, ես էլ Էլի մարտիկ։ Էլի մարտիկ։ Էլի մարտիկ, Էլի կանայք։ Դա ի՞նչ է իրանում, իսկապես։ Գնացել ենք Հնդկաստան, իրոք։ Գիշերները, գիշերները։ Գիշերները դու ասա։ Հյուրանոցում, որ մենք ապրում էինք, ջուրը շատ թանկ էր, ամեն ինչ կար, ջուրը շատ թանկ էր, եւ այլանդակ շոկ էր։ Իրոք շատ թանկ էր այդ ջուրը։ Եվ գիշերը դու չէր կարող սենյակիցդ օգտվել, որովհետեւ չկար այդ հարմարությունը, խմելու չէր այդ ջուրը։ Ծորակից չէր կարող։ Իրանց մոտ ծորակ չէր, զմբդի էր, բայց զմբդի չեն կարող օգտվել։ Կեղտոտ զմբդի։ Շատ կեղտոտ զմբդի, անդուր Գանգեսից ջուր էր գալիս մեջը, հասկացա՞ք։ Որ լուսնորդ էիր դու, դրանից խոսա էլի։ Ո՞նց էիր օգտակար, գիշերը զարթնում էիր։ Գիշերը զարթում։ Ինչերեն էիր ասում այդ մարդը։ Ուրեմն կար սեղան, ժողովուրդ, կար սեղան, որ եթե գնում էր այդ սեղանից ջուր էր վերցում, պետքա խմեր, պետքա փող
Որոշեցի դե կատակի համար բոլորն ասի մա տեսեք լուսնորդի պես գնում եմ զոմբիացած ջուրը վերցնեմ գամ ու ոչ ոք ինձ բան չի ասի գնացի հասա այսպես ջուրը վերցեցի ուզում էի հետ գայ պարզով այդ մարդը սովորական է ասի ամ իրանք տենց են բոլորը այդ գարիկի համար շատ չմբրլու բան է էլի դես գնալ մի բան անել չմբրլու նոր բառ է այո հա ու իմ համար Հնդկաստանից է եկել։ Չէ, տենց ինչ որ բան անի ու հետո ծապտա այդ ախմախությանը։ Չես հավատում։ Այդ որպես պատմություն չեմ հավատում։ Ավե դու չես հավատում։ Չենք հավատում։ Ո՞վ դու էլ չես հավատում։ Նո, ստիպված մենք չենք հավատում այս պատմությանը։ Դու այսպիսի հիմարություն չէիր անի։ Աբա, ո՞վ չի անի։ Ցուտ է այս պատմությունը։ Կերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մտածմամբ։ Համեցեք ցանոթանալու Նեոպոլիտանական հավաքածուին։ Իսկ հիմա մեծ աչիկով լսենք Ռոբի պատմությունը։ Ես մեկ շաբաթ ամեն օր 3 ժամով ստիպված լքում էի զորամասը։ Դու ծառայել ես Ռոբ։ Այո։ Սկսենք այդտեղից։ Որտեղ ես ծառայել։ Ոստիկանության զորքերում։ Չես ծառայել, պաստորեն։ Տենց կարանք համարել։ Ստիպված։ Ռոբ, 3 ժամ օրեկան ինչ ես անում։ Սարքեր փչացել։ Այնտեղ հրամանատարի սենյակում DVD նվագարկիչ կար, օգտվում էինք զինվորներս երեկոյան։ Հերիք չի DVD մի հատ էլ նվագարկիչ։ Այնտեղ յետ երկեր էինք լսում ֆիլմեր, VCD ավելի շուտ, կարող VCD լիներ, ավտես DVD։ Այնտեղ լսում ենք, շոքի քարշով ենք շահել։ DVD նվագարկիչ։ Տանում էինք, մեկ շաբաթ դուրս են գալի, մի օր տանում ենք մեկ վարպետի մոտ, ասում ենք, էսի կլինի սարքես բանանես, նայում էր, ասում էր, էսի մեսքան դրամ, 10000 դրամ, ասում ենք, դիտքան փող չունենք, որ դու ավելովա, բայց արդեն լրանում էր ժամանակը, պիտի վերադառնանք զորամաս, որպեսի պոլիտ չլինենք, էլի։ Բայց ինչի 3 ժամ։ Պոլիտ։ Հայցի, հա։ Բայց ինչի 3 ժամ, այդ ինչ ժամանակ էր տրված։ Ներկա բացակաների արանքներ էլի, ճաշարան գնալու բան, որ չբռնեին մեզ։ Գնում ենք, չենք ճարում, որտեղ անենք, արագ վերադառնում էին։ Այսինքն թաքուն էիր դու։ Թաքուն, հա, դասալիկ էի։ Դասալիկ էի։ Իսկ այդ 10000 դրամը կոնստանտ մնաց նույն 10000 դրամը։ Չէ, միտեղ 7000 էր բան, բայց վերջը Ինչքանով բարի շեցի։ Նու 6000-ով ցենց գիներ, սարքեցի։ Բայց դուք չեք կարծում, որ այդ օրինտացումի 8000 դրամի գնացը եկել եք։ Չէ, որովհետև ոդկով էին գնում։ Այո, միշտ նույն մարդու մոտ է գնում, դրա համար բանջար ստացում, որտեվ ոդկով երկար չես գնա ուրիշի մոտ։ Չէ, մեր այդ իսկ ռայոնում հենց կոնկրետ այդ շատ DVD սարքողներ ոդկով դժվար մոտիկ իրար։ Երևանի մեջ էր մսում երթուղայինով էին գնում։ DVD սարքողների Նարդոս փողոց չկա, չէ՞ որ իրար կոնկրետ շատ կա։ Կա, արգա, հենց արգավանդնա, Մեբելը, կազինոներ ու DVD սարքողներ։ Հայրովը, Հայրովը դենց է հայտի։ DVD սարքողների թաղամաս։ Դա վերջապես երթուղային տաքսի կան 100 դրամ էր, մեկ ու զինվորական շորերով։ Բայց կարար կպներ երթուղային տաքսի վարորդը համել DVD սարքող են մեջ։ Ճարպի սարքեր, համ սարքեր ամի։ Ֆրար, բայց սարքած գայք։ Չէ, զինվորական շորերը փոխում էինք զորամասի, այնտեղ ծածուկ տեղ կար ինչ որ։ Փոխում էինք, հակնում էինք քաղաքացիական հագուստ։ Կապտյոր կա, հա, ծածուկ։ Չէ, կապտյոր կա չէ, ինչ որ տենց պատի հետևոտ էլի, տենց տեղ էր։ Պատետև։ Հա, պատից վրայից ցածկում էինք ու արդեն վատ, ճիշտ է, վատ սվիտերներով բան արդեն, որտեվ իշչալ։ Այդ կապչունի։ Հա, դա կապչունի։ Դսենց էլի մոտավորապես են։ Բանակում տղաներով միայնակ ի՞նչ էիք նայում դիվիդիով, Ռոբ։ Իստում է դու արդեն պատասխանեցիր քո։ Չէ, ես կռահեցի, ասում եմ, միգուցե այդ ֆիլմերից ինչ-որ բան մնացել էր մեջը, լսի, փակա, մնացել էր մեջը, ու որ չբռնվեիք, տանում էիք, որ դիսկը մեջից հանեին, կարո՞ղ է տենց պատմությունը։ Չէ, այդ օրը ուրիշ ֆիլմ էր, այո։ Մենք բոլորս գիտենք ի՞նչ ենք նայում, ուզում եք իմանանք, որն էիք նայում։ Որն էիք նայում, այո։ Սիմեներ, Սիմեներ, դա ավելի լավն է, այսպես։ Սիմեներ, որտեվ Սիմյանը այդ ընթացքը առաջանում, հասկացա՞։ Դե որոշեք։ Նազենից արդեն վախենում եմ, որտեվ նենց է նայում։ Նազենի, կարող է հոտ քաշես իմանաս։ Սրանից լավ հոտ չի գալիս այս պատմությունը։ Լավ հոտ չի գալիս։ Հաստատ։ Ինչ է կարծում, գրեշ ինչ ես կարծում։ Ինչ է կարծում, Ռոբերտը ճիշտ չի ասում ես։ Տոբիշ ստում է։ Տոբիշ, այդ պատմությունը Տոբիշ ստում է։
Նազենի։ Ես իսկապես չեմ հավատում, որ մեկ շաբաթ կարող էին զինվորները անընդհատ դուրս գալ ներս գալ, մանավանդ այդ հատվածում շատ խիստ է այդտեղ ծառայությունը, ես գիտեմ էլ այդտեղ ծառայել։ Եվ մի քիչ ռոբի պատասխաններից եմ իհարկե հիմա իմ այս մտածողությունը ձևավորել, չեմ կախվում, բայց հանգում եմ, որ ոչ, սա ճիշտ պատմություն չէ։ Ես ափսոսում եմ, եթե մեկը ինչ-որ մեկը ասեր այո, ես հաստատ համաձայն կլինեի նրա հետ, բայց մեր թիմը ասում է ոչ, մենք կարծում ենք այս պատմությունը սուտ է։ Իսկ այս պատմությունը ճիշտ է։ Լսենք Գարիկի թիմին, վերջին մասնակցին։ Հա, լավ, ես պատմեմ իմ պատմությունը։ Ես 15 տարեկանում համոզել եմ մեր հարևանի կնոջը, որ ամուսնուց չբաժանվի։ Գրիշը բարի է, հաստատ կան էր տենց։ Գրիշը որ բարի է, դա։ Իսկ դու էիր ուզում այդ ամուսնուց։ Չէ։ Իսկ քո պատճառով էին բաժանվում։ Չէ, չէ, չէ։ Գրիշ, իսկ պատճառը ի՞նչն էր։ Պատճառը բացատրեմ։ Խոսքը Արայիկի մասին է, մեր բակի ֆուտբոլիստ էր եւ ուներ շատ երկրպագուհիներ։ Ինքը ամուսնացել էր 22 տարեկանում, կինը 21 տարեկան էր, Տաթևը ամուսնացել էին։ Մի տարի ամուսնացած ները, մի օր Տաթևը իրան տեսնում է փաթաթված մի ուրիշ աղջկա հետ, ֆուտբոլի խաղից հետո ինքն էլ ոնց որ եկածելում, ու դա դառնում է մեծ պատմություն, ինքը համոզում է, որ բայց ֆուտբոլի խաղից հետո մոթելում, այդ էլ է։ Մի խոսքով տեսնում է Արայիկը իրան ասում է, որ ոչ մի կապ մեր մեջ չկա, սա ուղղակի ինքը։ Սա ուղղակի ուրիշ գնդակներ էին։ Սայ գնդակները ճիշտ ու մտածում են սիրելիս։ Մի խոսքով այդ պատմությունը ես գիտեի իրոք, որ նրանից պաս են տվել, այնպես ասում։ Հետո կնոջը պաս է։ Այդ աղջիկը ընդամենը երկրպագու է եղել ու իրոք այդ պահին եկել է մի քանի անգամ, եկել է, փաթաթվել է, ուզել է, որ իր կապ ունենը, տղան ասել է իրոք, շատ անկեղծ ասել է, չէ, Արոն, շատ չես ներ իր կնոջը։ Ոնց գնացիր ասեցի։ Ո՞տե գալիս է, չէ, ես հետո երկար ժամանակ։ Նիմբով ու թևերով ես մտնում ես։ Ես քանի որ երկուսի հետ էլ ընկերություն եմ համարայիկի համ Տաթևի, հետո ես երկար ժամանակ Բաքուում Բիսետկում նստած Տաթևին համոզում էի, բացատրում էի, որ լավ, այդ աղջիկը քանի տարեկան էր, որ իբր սիրեկաննա։ Փոքր էր, մի 14-15 էր մեր տարեկանը։ 14 տարեկան աղջիկը այդ կանգնածա ու կինը խանդում, հա։ Գրիշ, իսկ ինչ խոսքեր գտար, որ այդ պատմությունը ասեցի։ Խոսքեր գտա։ Տաթևի մոտ էր։ Չէ, ուղղակի իրան փորձում էի համոզել, որ իր պատմությունը պատմել եմ, այնպես չէ, չեմ բաներ չեմ ասել, որտեղ իրականում այդ աղջիկը ընկած է եղել Արայիկի հետևից, ինքը փոքր է եղել տարիքով, բայց այս Տաթևը կասկածում էր, որ այս աղջիկը իրանց նախկին բակից էր, որտեղ մի հատ էլ տենց պատմություն կար, գիդեր սա է, ու եկել է բռնացրել ինքը։ Ես ուղղակի իրան երկար բացատրում էի, որ Տաթև ջան, շատ եմ, մի երկու ռեկորդ տվել։ Ինչո՞ւ որ մի երկու ռոպել Գրիշը պատմի, արդեն ինքը կխճճճի։ Ո՞նց եք որոշենք, լավ։ Beautiful liar։ Գիրց պատմություն։ Ես հավատում եմ Գրիշին, նա հավատում եմ, որտեվ Գրիշից սպասել է։ Ինչո՞ւ որ բարի է, հաստատ։ 15 տարեկան հրա։ Բայց ինքը 15 տարեկան է։ Եղել է։ 14, 17, 18 էլ չի եղել։ Դու հավատում ես։ Բացարձակ։ Դու արագ պատասխանենք այսօր, ասենց Գրիշի ունակությունն է պարզապես հրաշալի պատմություն պատմելու։ Ավետը չի հավատում։ Մալադեց Գրիշը։ Ես հավատում եմ։ Ես պետք է որոշեմ, դե հիմա չես նեղանա, որ ավետի թևը բռնեմ։ Ինչ ուզում ես բռնի ավետը։ Ես բռնում եմ ավետի կողմը։ Այո, այո։ Մենք չենք հավատում։ Մենք չենք հավատում։ Չենք հավատում, այս պատմությունը սուտ է։ Եվ այսպես, այս պատմությունը սուտ է։ Հիմա, հիմա տեսնենք, թե դու ինչ ես պատմում։ Ուշադրություն։ Մինչև 24 տարեկան ես քնել եմ տարբեր քարերի հետ։ Ում հետ։ Քարերի, ինչ քարեր էին։ Տարբեր, տարբեր, կլոր, ապա ես հարցնեմ, իսկ քնել ինչ ասա։ Ես ամեն անգամ ընտրում եի մի տարվա քար ու սիմվոլիկ իրան պատկերացնում եմ, որ ինքը իմ տալիսման քարն է։ Իսկ հիմա արի հասկանանք, լավ, պատկերացնենք, որ դու իրոք քարի հետ քնում ես։ Բայց ո՞նց մեզ նկարագրիր քարի պայմանները, ո՞նց է ինքը քնում, իր առանձին բարձը, լողանում է քնելուց առաջ քո հետ, ի՞նչ անում։ Նայ, բարձս է։ Հա, նայում եմ։ Քարը, այո։
Ու քարը պետք է զգալ մինչև քնի։ Զգուշ որ քարի տակ չտնանք միջակերպ։ Իմ քարը տա։ Ավետ, իսկ օրինակ եղել է որ գիշերը սենց քարը ձեռդ քնելես, արտնացելես քարը դոշից սենց ինքը։ Իմ քարը արդեն ստեղ է։ Ոխը մոխրամանա սիգարետը։ Իրա։ Կներես մի հարց էլ տամ։ Չէ, ընտանեկան։ Եղել է որ արտնաց տեսնես քարը քո մայկայով խոանոցը։ Yes, Ale. Նայք։ Իսկ օրինակ եղել է որ արտնանաս այդ քարը ասի, քո կյանքում էլի քարը։ Չէ, քարը։ Չէ, գնաց։ Նայք։ Քարը ունի։ Դու։ Նայ, ինքը նաև օգտագործում էր որպես այո թե ոչ, ինքը ինչպես իմացաք ողորկ էր, վրան 4 գիծ կար։ Այո։ 4 իմ սիրելի թիվն էր։ Տարին մեկ շպրտվում էր քարը, նոր քար էր գալիս քնելու ինձ հետ։ Շահագործում են էլի այս տղամարդի քարերին։ Քարը տենց բան է, քարը։ Իսկ հանդիպել ես էլի տենց քարը, նախքին էլի նախքին քարը։ Չէ, ես որ գցում էի, դու ում թմիս։ Ինձ անձնապես հետաքրքիր արդեն։ Նայ, երբ որ մեկ քարը։ Անցնում են տարիներ փողոցում, անցում ես, ինչ ծանոթ քար։ Ես այս քարի հետ քմել։ Ու գիտես այդ քարը, բայց փուչուր քարի հետ գնումա դպրոց այս ընթացքում։ Ու այդ փուչուր քարը իրան նման։ Ճամս քարը։ Ես մեկ-մեկ հանդիպում էի։ Չգիտես ինչի լավ հայերեն է խոսում այդ քարը։ Լավ հայերեն է խոսում։ Լավ գնում է։ Եղել է խմած լինես, համոզես երկու քարի հետ քնես։ Չէ։ Մի հատ մեծ խնդիր կա։ Մի հատ։ Մի հատ ճու փուչուր այդ խնդիրը, փուչուր տարբեր խնդիրներ։ Թվում է նա ճիշտ ներ պատմում։ Իսկ ո՞վ քարերից մեկը քո ընկերուհին է եղել ժամանակին։ Չէ, ավելի շուտ խոսելուց լավ չի, երևակայությունից հրաշալի է, բայց ինձ թվում է նա ճիշտ ներ պատմում, գուցե սխալ։ Ահ, կարծում եմ մենք պատրաստ ենք, արդեն պատրաստ ենք լսել ճշմարտությունը, եթե հիմա մենք կարծիքներ ասենք։ Գրիշ, ինչ ես կարծում։ Իմ կարծիքով, իմանալով Ավետին, նրա ներաշխարը եւ Քարքարոտ Հայաստանի աշխարը։ Այո, Քարքարոտ Հայաստանի պայմանները։ Լայն քարերի հնարավորությունները։ Կարծում եմ այդպիսի գեղեցիկ մի բան կարող էր ինքը անել եւ նրա Ես էլ եմ բաղը քարով քնել ու դզել այն։ Ես էլ եմ իրանցից։ Չորս քազը չմոռանաս։ Եվ ոնց էր նա պատմում, ոնց էր նկարագրում, դա էլ ներշնչեց հավատ, որ սա այս մարդը իրոք տենց բանկա իր այդ դժվար։ Հա, բայց դու էլ էի նոր պատմում նենց, որ արայի դա թե։ Դե դու էլ հնարավորությունները չունես դերասանական։ Լավ։ Միասա։ Չէ, չէ, կատակում եմ, ես հավատում եմ, որ Գրիշը հավատում է։ Դու նազենի։ Ավետին ճանաչելով շատ հնարավոր է, որ այդ պատմությունը լինի շատ ճշմարիտ։ Ընդ որում նա մեծ դժվարությամբ կարող է տված լինել մեզ այդ պատմությունը, որովհետև իր մանկությունից մի հատվածի վրա մենք շատ երկար սրտան ծիծաղում ենք, շնորհակալություն քեզ։ Եթե դա իհարկե ճիշտ է։ Ճիշտ է։ Գրիշ ասում է ճիշտ է, Նազենին ասում է ճիշտ է, ես եմ սխալ, ասում եմ ճիշտ է։ Ես էլ ճանաչելով Ավետի էզոթերիկ կողմերը, որ ինքը կարող է այդպիսի ինչ-որ մեկնաբանություններ տալ հետաքրքիր բաների, ես էլ նույնպես համաձայնում իմ թիմի հետ։ Այս պատմությունը ճիշտ է։ Ես սենց ասեմ, հիմա բոլորը շատ կզարմանաք, որովհետև պատմությունը իրականում ճիշտ է։ Փուլ երկրորդ, իսկ ես ընթերցեմ երկրորդ փուլի կանոնները։ Մասնակիցները կարդում են իրենց կողմից նախորոք գրված երազանքներ, որոնք ժամանակին ունեցել են։ Մրցակից թիմն արծերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը, թե թիմակցինը։ Անկախ դրանից մասնակիցը իր երազանքն է կարդում, թե ոչ, պետք է այն ներկայացնի որպես իր սեփական։ Այս փուլում ճիշտ պատասխանի արժեքն է 2 միավոր։ Ջան։ Կարևոր փուլ։ Մենք ենք սկսում, ու մենք սկսենք Նազենի ջան։ Սկսենք հովից։ Հա, Նազենի ասես, սկսենք ովից։ Դա նմանա, բայց շատ նմանա լեց։ Ես միշտ երազել եմ, հիմա եմ երազում ունենալ Նազենի Հովանիսյանի կազմվածքից։ Երազանք։ Երազանք, դա, այո։ Ես ինքս ինձ ձեր կտամ նախ, բան։
Ընդհանուր սա ամեն ինչը։ Այո, իհարկե, բան։ Ա դեմք է, բան։ Դուք եք հարցեր տալիս, թե հակառակորդ։ Կներեք։ Ինձ բան ասեցիր, մենք հարց չունենք գալու։ Մենք էլ ենք ուզում։ Ամբողջ ռեսպուբլիկան։ Ուզում են ամբողջ ռեսպուբլիկան։ Դեր քո երազանքը չէ։ Ճիշտ ասած, ես էլ եմ երազում իր կառուցվածքից ունենալ։ Մենք կոնկերներով հավաքվենք, օգնենք դու հասնես այդ երազանքին, դու էլ մեզ շատ կօգնես։ Ինձ թվում է բժշկությունը կզարգանա։ Ընկերներին ինչո՞վ կարաս կոգես։ Հով, դա որօրինակ ունենայիր այդ երազանքդ կատարվեր։ Ինչ էիր անելու։ Մի օր զարթնում ես դու հայլու մեջ։ Դու դասնի Հովանիսյանն ես հայլու մեջ։ Մարմինը մենա, գլուխը քոննա։ Արի sense պայմանը։ Բայց ի՞նչ ամբողջ։ Ի՞նչ ամբողջ։ Ո՞վն նավայ։ Ինչ էիր անելու, լավ։ Նախ դուրը ներսից պինդ փագելու էի։ Միամից։ Միամից, առաջի միամից։ Հատու կենտ մարկանց թողեր ներս, չէ՞։ Հատու կենտ մարկանց թողեր, ասել հենա ինչ եմ ցույց տալի։ Իսկ ինչից էր դժգոհ լինելու։ Օ, ուղղակի բան ուզում, կարծիքա ուզում արծիվ, հասկացա՞ր։ Շատ բացունես դժգոհ։ Դիվանագիտորեն, դիվանագիտորեն մոտեցավ։ Ինչից դժգոհ կլինեիր։ Եթե դա երազանքի, ապա ես ոչինչից դժգոհ չեմ լինի։ Ընտիր պատասխան։ Շնորհակալություն, հո արծեր չունի։ Անթերի է, պարզապես, նազենի քո մարմնի կառուցվածքը անթերի է եւ Շնորհակալ եմ։ Էս էլ իսխալ տեղ է։ Չէ, երազումա, երազումա։ Հո, իսկ եթե ունենայիր նազենի կառուցվածքը, կար շորերն էլ կուզենայիր հակներ նազենի շորեր, թե քո շորերը ավելի կսազեն։ Եթե որ դա դժվար կներ դուրս գալ, հա, տենց սաղ պատկերացու ճանաչում։ Դա դժվար։ Տանը կարող է տենց հակնել իմ սենյակում, բան տենց գնայ գայ նայեի բան։ Ոնա քե շորը ո՞նց է կհակնեիր։ Հա, բոհոնց։ Դայ պանասից էտը պլասը։ Սորի ես կհանեի էլ։ Ամենը վատը գիտեք որն է, որ ես պատմությունը շանշ չունի սուտ դուրս գալուց, է ճիշտա։ Հայում եմ, ովոյ պատկերացնում եմ էտ սաղ ոմ պատմի ճիշտա, չէ։ Մենք կարող ենք արդեն ասել։ Չէ, ավետին էլ պետք է լսենք նոր։ Հա, չենք կարող ասել։ Ավետին դուբա քո կազմը վածքով։ Ես երազել եմ, որ Ալլա Պուգաչովան լիմուզինով գա մեր բակ ու բոլորից միայն ինձ բարևի։ Ու ասի բարևավ ջան ու գնա։ Նստի սարի ծառ։ Բալը որ Ալլա Պուգաչովան Նազենի մարմնով է ներդրում, բժական։ Չգիտեմ։ Ալլա Պուգաչովան գա ձեր բակ լիմուզինով ճռռցնելով։ Ճռռցնելով, ասես հետո իջացնի, ասի «Здравствуй, Авет»։ Էդ քարը փոխի։ Քարը մեջից է թափի։ Բայց ժամը քանիս ընկար։ Ես նույնն եմ ասում, ժամին 4:00-ից ձեր բակը ամենաաշխուր ժամն է, էլի ուզում իմանամ։ Դու ոչ էր ուզում մենակ լիներ բակը դարբարը։ Չէ, բնականաբար, բա մենակ ինձ բարը։ Բա ժամ ասա, երբ են ձերոնք։ 7-ին։ Չէ, քո երազանքը ավելի կարճ ժամկետ է։ Իմը երկար ես կարող եմ օգտագործել։ Ինչի՞։ Ինչքան ուզեմ։ Ինչքան ուզի։ Չեմ հովո երազանք որ ասենք մի քիչ վատ իրականանա Պուգաչովայի մարմին ունենա։ Հովո գգը բարի կոննե մի քիչ իրականանա։ Հովո բարի գգնա։ Երկուսին էլ մի քիչ իրականանա։ Ցավոք ծրտի ես հիմա ունեմ Պուգաչովայի մարմին։ Ինչ եք կարծում։ Երազանքները ճիշտ էր ընկել թե հակառակը։ Չէ, ես կարծում եմ ճիշտ է եղել երազանքները։ Ալլա Պուգաչովան Ավետինա, Նազենի Մարմինը, Հովոն մտածեց։ Երեկվանից այդ իրաց բաննա երազանքը։ Շատ լավ։ Ես մի 10 օրում սկսել եմ երազել։ Դու ինչ ես կարծում։ Ավետը երբ որ վերցրեց կարդալու իր երազանքը, ասեց այսպես. Այսինքն տարբերակը իրան հետաքրքիր էր, այն ինչը գրված տեսավ առաջին անգամ։ Երբեք, Ավետը շատ վատ դերասան է, ինչի համար ես իրան ավելի շատ եմ սիրում։ Նա շատ անկեղծ է ու ես իրան լավ ճանաչում եմ։ Նա իմ կարծիքով երազում է ունենալ իմ մարմին։ Եվ դա գրել էր որպես հումոր։ Ես ուրախ եմ, եթե դա լուրջ էր։ Անկեղծ եմ ասում, Ավետը երազում էր իմ հետ կապված մարմնի թեմայով, իսկ Հովոն Ալլա Բարիսովնայի հետ կապված։ Ես համաձայն եմ Գրիշի հետ։ Մենք կարծում ենք, որ երազանքները ճիշտ են ընկել։ Իրականում Ավետը երազում էր Ալլա Պուգաչովան իրեն բարևի, իսկ Հովանեսը ունենա Նազենի Հովանիսյանի մարմինը։
Պատրաստ եք, Գարիկ։ Դավայցե։ Դուք պատրաստ եք։ Այո, մենք դասին Հովան Նիսյանի երազանքից սկսենք։ Ես մանուկ ժամանակ երազում էի, որ սենյակումս խնձորից առաջ էր։ Իսկ դեղին թե կարմիր։ Կանաչ։ Կանաչ խնձոր։ Նաձեն, իսկ դա կապված է Ադամ Եվայի պատմության հետ, որ պետքա դա Ադամին խնձոր տաս։ Չէ, դա կապված էր Նյուտոնի պատմության հետ։ Ես ուղղակի ինձ հետ ակրկիր էր ոնց է Նյուտոնը գravitացիայի օրենքը ստեղծել ու քնում էր տակը ծառի, դու ուզում էիր քնել ավելի։ Քնում էի, երբեմն նաև տակը ծառի։ Բայց շատ լավ երազանք է դա։ Իսկ ուզեիր որ հատվածից սենյակի աճեր, անկողնում էջտեղից թե ասենք կողքը, անկյունը։ Դե նայիր, ես կուզեի աճեր սենյակի այն հատվածից, որից հետո ծավալվեր, մեծ ճյուղերը գային ու ասենց որ բան չանեի, ձերքերս ոդքերս էսպես ազատ իրենց համար ու հոպ ընկներ ու արդեն կծած, որ էլ կծելու թեման էլ չլիներ էլի։ Ինչի՞ չեմ արսած։ Չէ, ուղղակի, որ կծեի ուտեի ու ընթացքում ենթադրենք գիրք կարդայի։ Է առավոտյան վաղ որ արթնանում ես, ալարում ես, չէ՞ ինչ որ բան արա։ Այդ մանկության երազանք էր թե։ Այո, ես էլ եմ եղել մանուկ։ Մինչև քանի տարեկանն ես եղել մանուկ։ Մինչև 24։ Ըստ երազանքի թե առհասարակ։ Առհասարակ, չէ՞, առհասարակ։ Առհասարակ ես հոգով մանուկ եմ, հիմա եմ։ Այս շատ նազենիական երազանք է, աղջկական երազանք է, աղջկական։ Պետք է Գրիշին էլ լսեք, ребята։ Գրիշ ձերն էլ ենք ուզում լսել, որ հասկանանք։ Ես երազել եմ, որ մեր պատուհանի տակ լիներ լողավազան, որ միանգամից պատուհանից կցվեի ջրի մեջ։ Մենք ապրում էինք 4-րդ հարկում։ Դու ուզում ես ուղակի կցվել թե լողավազանի մեջ։ Չէ, կցվեի, լողանայի, վերադառնայի տուն, հետո էլի կցվեի։ Ասա, ի՞նչ ես կարծում։ Նազենին կարծած իր երազանքը թե Գրիշինը, թե հակառակը Գրիշը կարծած է, թե Նազենը։ Ես չգիտեմ, որն է ճիշտ, որն է սխալ, բայց ես կուզեի, որ այդ բասեյնի այդ կցվելը Նազենին լինի։ Նազենի մարմնի հետ է։ Տենց է պատկերացնում։ Ես եթե դա սուտ է, նույնիսկ ես ուզում եմ դա ճիշտ լինի։ Ես կարծում եմ սխալ է պատմում։ Կարծում ես պատմում Նազենին։ Դու չէ, իհարկե ճիշտ է, յուրաքանչյուրը իր։ Իրն է։ Իրը։ Ես եւս մեկ անգամ ավետի կողմն եմ բռնում։ Մենք կարծում ենք, որ երազանքները ճիշտ են, բաժին ընկել։ Նազենին ցանկանում էր ծառ, իսկ Գրիշան լողավազան։ Այո, Նազենին ծառ, Գրիշան լողավազան։ Երրորդ փուլ։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մաստակիցներից միայն մեկի հետ։ Մենք մրցակիցներին պետք է պարզի, թե կոնկրետ ում հետ կապ ունի մասնակիցը։ Ճիշտ պատասխանը արժի 3 միավոր, սակայն սխալ պատասխանի դեպքում 3 միավորը անցնում է մրցակից թիմին։ Այս շաբաթ կասկածելի հյուրը այցելում է Գարիկի թիմին։ Եկեք հրավիրենք կասկածելի հյուրին։ Նազենից սկսենք։ Նա Մեսրոպն է։ Միակ տղան, ում ես ցանկացած գիշեր։ Անկախ ժամից։ Նազենի։ Անկաշկանդ զանգում եմ։ Մի նեղվի, դու էլ էր զանգելու, եթե Նազենը լիներ։ Գարիկին լսենք։ Մեսրոպը միակ մարդն է, ում ցանկացած ժամին Նազենին զանգում է։ Անկաշկանդ, անկաշկանդը կարևոր է։ Այդ անկաշկանդը դա է։ Գարիկին լսենք, լավ։ Մեսրոպն է, ով ինձ մատակարարում է սոյայի սերմեր, որից ես հետո կաթ եմ քամում։ Գրիշ, ահա թե ինչու է Նազենին անկաշկանդ զանգում։ Սոյայի։ Նա իմ ընկեր Մեսրոպն է, նախկինում իմ մանկության թշնամին, ով երկու անգամ տարբեր ձևերով հարցակումներ է գործել ինձ վրա, որպեսի գողանա իմ տկլոր նկարներով խաղակարտերը։ Բայց ո՞ր թիվա Գրիշը։ Լավ, եկ Գրիշից գնանք այս անգամ, հերթով գնանք Գրիշից։ Գրիշ, նա քո մանկության ընկերն է, ով ուզում էր գողանալ քո տկլոր աղջիկներով կարտերը։ Տկլոր աղջիկներով կարտերը իմը չէին, ցենց ասեմ, Հովիկին էր մեր բակի, որը գնացել էր մի անգամ 16 տարեկանում Ցիմաշևսկ քաղաք գնացկով, դա միակ մեր տարիքի տղան էր, որ գնացել էր Ռուսաստան։ Որ թիվն էր։ 90
Ուզում եմ նորմալ սեվո սպիտակ է աղջիկ։ Սեվո սպիտակ էին։ Սերոքս արած կարտեր էին, գնացքից էր առել։ Այդ կարտերը իմ մոտ էին այդ պահին, ու մենք կռվեցինք Մոսոյի հետ, որտեվ ինքը եկավ այդ կարտերներ ուզում վերցնել։ Մեսրոբ։ Ես իրան Մոսո էի։ Հա, Մոսո սխալ է ասել։ 20 տարի Մոսո էի ասում։ Լավ նրա հետ ուղում եմ Մեսրոբ։ Դուք Մեսրոբ Մոսո են ասում։ Մես Մոսո Մովսես դա։ Մոսո են մեր մոտ ասում, Մեսրոբին նաև։ Հա, հիմա Մոսո։ Մեր մոտ Ուզբեկիստանում։ Էջ մա քաղաք։ Չէ։ Լավ, սոյային անցնենք։ Չենք հավատում։ Չեմ, բայց գրիշի չեմ, մի քիչ էլ, հետո խաղակարտերը ուզում էր քեզ վնաստար ու վերցներ այդ խաղակարտերը։ Բայց ստեք ճիշտ չի գրած, ուղղակի մենք միշտ կռվում էինք փոքր ժամանակ, այդ վնաստարը, բան, մենք միշտ շատ էինք կռվում։ Բայց քեզ էլ 36-ը, չի կամ 52-ը, մի 10-ը դեռ տղից բախվել։ Չէր նա։ Մեսրոպը 10-ով բաց բախվում, հա՞։ Այդ 10-ը որ նայում է, դա մնացածը։ Գալիան պետքա։ Մի խոսքով, շատ էինք վիճում փոքր ժամանակ։ Ըստ ձեզ Մեսրոպն ու Գրիշան նույն տարիքի կարող են լինել Կոմիտասում, էլ մեծացել։ Մեսրոպի դեմքի ծերում է որ Կոմիտասից, հա, բայց բայց որ Գրիշի հետ կարող են դու դեմքի ու բանի կա, ամեն շրջան ունի իր դեմքը։ Լավ ինչ է խոսում։ Բայց հիմա արդեն ոնց է, բարի շել եք։ Շատ շուտվանից մենք ֆունեն։ Իսկ կարտերը իր մոտ է։ Կարտերը իր մոտ է։ Իսկ Մոսոն Կոմիտասի բակից է։ Մոսոն չէ, Մեսրոպ։ Մեսրոպ։ Անցնենք Գարիկին, Գարիկին անցնենք, Գարիկ, Մեսրոպը քեզ սոյայի հատիկներ եմ ատակարում։ Սոյայի սերմեր, այո։ Հա, սերմեր եմ ատակարում, դու այդ սոյայի սերմերից ինչ ես։ Սոյայի սերմերից, այնուհետև ես կաթ եմ քամում։ Կաթ։ Իսկ ինչու՞ չես գնում։ Այ ինքը տենց բաներ կարա ունենա, գիտես, իր սննդակարգ, այ տենց է։ Բայց մի բան կա, բայց Բանի, հա։ Բրիջը մտ ասում է քարով քնող մարդ է։ Ես մի անգամից եմ զգում ով տարօրինակ ու ծնվել։ Մեր ինձ ասեք սոյայից կաթ են քամում իրական։ Բայց ո՞նց։ Չլավ, մենք ուրիշ բան արդեն։ Խանութից ինչի՞ գնում ա։ Խանութ գնում ես, խանութ բարդ ես, կաթ տվեք իշան։ Սոյայի կաթը շատ թանկ ա։ Սոյայի կաթը թանկ ա։ Բայց փող չունի, գիտեմ։ Այո, երկու սոյայի կաթ ունի։ Քթողեք բացատեմ։ Ուրեմն ժողովուրդ որ քամում ես էժանա լինում էլի։ Այսքան ծած մի քիչ մեծ սուրճի բաժակներ կա։ Ասենք, ասենք 100 մլ։ 100 մլ։ Այդ մեկ գավաթ սոյայի սերմից կարողանում ես 2 լիտր կաթ քամես։ Ամիսը մի անգամ պետք է զանգել Մեսրոպին, երբ ես։ Նայած ինչքան ես խոհում, ինչքան ա վերջանում։ Մեսրոպին ես համած բերում ա սոյայի։ Չէ, չէ, սոյայի սերմա ինձ բերում, ես մնացածը աննանին։ Որտեղից ա բերում ինքը սոյայի կետ ունի, Չինաստան ա գնում գալիս, որտեղից ա։ Ոչ, ինքը Սիրիա հայրից ա, ինչքան գիտեմ գնում, որտեղ այստեղ ոչ միտեղ չես կարող սոյայի սերմ գտնել։ Դու էժանով առնես։ Այ Մեսրոպի դեմքի ծերում ա, որ ինքը վիզ դնող ա, այ սոյայի բան։ Սիրայից էժանով առնում Գարիկի վրա թանկով ծառով։ Մի կիլո սոյան ինչքան է։ 3000 դրամ։ 3000։ Իսկ դես մի կիլոյից ինչքան է դուրս գալիս։ Երևի մի 12 լիտր ասես։ Բայց ո՞նց է դա կթում։ Վերջին անգամ երբ ես մեսրոպ։ Ո՞նց է կթում է սոյան։ Լավներ, չէ։ Չէ։ Ես չեմ ուզում անդրադառնալ ընդհանրապես նաձում եմ անկաշկանդ, որ անկաշկանդ զանգում ա Մեսրոպին։ Ես անկաշկանդ զրույցները ուզում եք լսել։ Այդքանից հետո ասում եմ, բայց մի վարքան Մեսրոպը կարող է ով ա Նազենիի կյանքում։ Դե սա կլսենք։ Ով ա Մեսրոպը։ Նազեն ջան, անկաշկանդ Մեսրոպն է, միակ տղան, ում ես ցանկացած գիշեր անկախ ժամից անկաշկանդ զանգում եմ։ Ես անկաշկանդի պահի հարցը շատ կարևոր է։ Ո՞նն ա Մեսրոպը ձեր տան։ Որ առաջի արկում նստում է։ Վախտյորը չի։ Մեսրոպը մեր շենքի անվտանգության աշխատողն է, որին ես իսկապես կարող եմ զանգել, ենթադրենք առավոտյան 4-ին, որովհետև ես ունեմ շատ ընտիր հարևաններ, իսկապես նրանք շատ աղմկոտ են, երկու ընտիր մարդիկ են, Ղարաբաղցին, հայր ու տղա, ու ահավոր ձևի աղմկում են առավոտներ։ Պատկերացեք, Մեսրոպը ով ա, որ Ղարաբաղցիների հարցով Նազենին դիմում ա։ Ինձ հետաքրքիր անկաշկանդ զանգելը։ Դե վերջը ի վերջո 4-ին առավոտվա ու կարող է զանգել անկաշկանդ, բնականաբար անկաշկանդ չես զանգում, կաշկանդվում ես, բայց զանգում ես։ Եթե ձեր շենքը առանձին ունի անվտանգության ծառայը։ Դե փաստորեն ունի։ Մի խոսքով, ես պետք է նշեմ, որ Մեսրոպը ամեն պահի իսկապես անկաշկանդ զանգում ես Մեսրոպին։ Ոչ միայն ինքը շատ լավ մարդ է, որ պետք է լինում սոյայի սերմերն ասում։
Իսկ որ զանգում ես արագ է գալիս, որ զանգում ես մի անգամ էլ բաց դեմ է։ Նա պարտադիր չի գա։ Իսկ ոչ էլ հեռանում արդեն տակ մոտից։ Դուք սպասում եք, մեզ ո՞վ է քարա զանգում։ Նա ես չգիտեմ, նայ։ Շատ կարևոր բան է։ Կարևոր չի մեսրոպը որտեղ է ապրում, բայց մեսրոպը հասնում է, փրկում է, եթե պետք է լինի, բայց ոչ միայն ինձ, այլև բոլորին, ովքեր որ ունեն իր օգնության կարիքը, բայց դա չի նշանակում, որ օրինակ հովոն ամեն վարկյան կարա զանգի մեսրոպին։ Լավ, ավ ինչ ես կարծում։ Ժողով, այն որ Նազինի կյանքում մեսրոպ պիտի մի օր լինի, ու պետք է անկաշկանդ զանգ տա Նազուն, սոյան, այդ սոյա կաց խմելը գարիկի, ու ինչ-որ մեկ այդ սոյա իսկապես չի ճարվում, հա, սոյա իսկապես չի ճարվում, դժվար է, դենց է, սոյայի արքան, այն որ գրիշի ընկերը չի ու գրիշը չի ունեցեք արտեր սեռական, ավ, դու ինչ ես կարծում, շատ դժվար ախր, ինքը փաթեթի մեջ այդ տան Նազենին։ Չգիտեմ ես Նազենին։ Շենքը կարող է ունենալ անվտանգության աշխատող, այո։ Ես մի քիչ հակված եմ, որ Նազենինն է ճիշտ։ Այսինքն Նազենի մեսրոպը։ Հապա գարոյի սոյայի կաթը ով է բերում։ Եթե մեսրոպը չէ։ Որտե՞ղ մեսրոպը, տենց հիմա որ Նազենին նայում, ա տենց արդեն սովորականի պես է նայում, էլի, եթե Նազենը Նաշին, դու 50 տարի է ճանաչում ես, մեկ ալ նույն ձև ես իշտարվում։ Ես եմ ես, ոպը չգիտեմ։ Գարիկի սոյա բերողնը։ Դե ինչ եք ուզում, հիմա ես պտի որոշեմ։ Հա։ Գարիկի սոյա բերող, Նազենի անվտանգությունը պահպանող։ Բայց ինչքան վատ կզգանք, եթե սա գրիշի մանկության։ Մեկ չէ գրիշը պիտի պատասխանի։ Բայց մեսրոպը միակ մարդն է, որ Նազենին առավոտյան է տեսել, է, պատկերացնում ես։ Ուրիշ մարդ է տեսել, է, առավոտյան։ Մենք կարծում ենք, որ մեսրոպը Նազենի շենքի անվտանգության աշխատակիցն է։ Լսենք հասկացելի հյուրին։ Ես Մեսրոպն եմ, Նազենին իմ շատ լավ ընկերն է, ցանկացած օրվա ժամին կարող է զանգել անկասկած։ Այո, ավարտվեց